Քրիստոսով եղբայրներ, քույրեր, սրտանց ասենք փառք Տեր Հիսուս Քրիստոսին։ Մի հատ սրտանց ասենք փառք Տեր Հիսուս Քրիստոսին։ Արժանի է փառքերի գովեստներ, արժանի է։ Փառքը միայն Տիրոջն է։ Ինչքան էլ փառաբանենք Աստծուն, դարձյալ քիչ է։ Չգիտեմ ինչի համար սրտումս դրվեց այս մասին խոսեմ 103 Սաղմոսում, սա անձնական է, ամեն մեկի անձնական։ Տեսնեք ինչ է ասում 103 Սաղմոս առաջի խոսքից գրված հետևյալը. Ով իմ անձս ու անձնական օժն է Տերը եւ այն ամենը, որ իմ ներսիդիս անոր սուրբ անունը։ Նորից ասում է, ով իմ անձս օժն է Տերը եւ անոր բոլոր բարյարությունները ով հիշում, մի մոռնար։ Աստծո արած բարյարությունները չպետք է մոռանանք։ Ինչ է անում, որ կքավե բոլոր անիրավություններդ առաջերտին, ու կբժշկե քո բոլոր հիվանդություններդ, ու կփրկե քո կյանքդ ապականությունը եւ կփսագե քեզ ողորմությունով եւ գտությունով։ Եղբայրներ, քույրեր, եթե սովորաբար անկեղծանանք Տիրոջ առջև խոստովանվենք, որ Աստծուն քիչ ենք փառաբանում, չունենք այդ շնորհակալ սիրտը, եկեք անկեղծանանք։ Դուք նկատեցիք սա անձնական է, ասում ով իմ անձս օժն է Տերը։ Հռոմացիս առաջի գլխում գրված է. Աստծուն ճանաչելով, բայց Աստծո ուզածի պես չփառաբանեցին եւ շնորհակալ չեղան։ Աստված էլ մատնեց անար կիրքերով։ Աստծուն գրված է ճանաչելցին, բայց Աստծո ուզածի պես չփառաբանեցին։ 40 Սաղմոսի մեջ ասում է Տերը ինձի տխմարից, կավից, կապականության գուբից հանեց, հետո շարունակությունը, դրանից հետո ոտքերս հաստատեց ու բերանս դրեց նոր երկմը, Աստծո գոհությունը։ Շատերը պիտի տեսնեն, պիտի վախենան, Տիրոջը պիտի ուսան։ Եղբայրներ, քույրեր, անկեղծանանք։ Հիշում եք բորոտները, քանի բորոտ էին։ 10 բորոտներ էին։ Մեկն եկավ երկրպագություն արեց, Աստծո շնորհակալություն հայտնեց։ Բասեց լավ ինն էլ բժշկվեցին։ Ինչի՞ չեկան գոնե բորոտություն անբուժելի հիվանդություններ։ Մինչև կյանքի վերջը մարդիկ բորոտված պիտի մեռնեին։ Բայց Տերը մաքրեց իրենց, բայց չեկան շնորհակալություն հայտնելու։ Մեկը կար ավետարանի Եվրոպայում, ես ասենք իրան տեսել եմ։ Գիտեք ինչ էր պատմում։ Պատմել ես ներկա չեմ եղել բաղին։ Ասում եմ մի հատ ունակ սովորաբար քահանա, որը տան մեջ թութակ ունեցել։ Ու անդադին երկերը տան մեջ, դե գիտեք թութակը ինչ անում, հակառակ բան չի բանում, չէ՞, ինչ որ լսում են այս սովորում։ Ասում է պետք է ժամանակ առ ժամանակ թևերը քաշեր թութակի, ոչ թռներ դուրս։ Մոռացե թևերը քաշելուց թռել դուրս։ Կողքը անտառ եղե։ Մարդիկ անցել են անտառի կողքով, տեսել են խորը երկում։ Բազվել են դե վարի թութակներ են եղել, ի թութակը որ սովորել է երկել, նրանք էլ միացել են խորը կազմել։ Հիմա հարց։ Ամեն առավոտ, երբ որ Տիրոջ առջև մեղա եմ գալիս, առաջերտիմ սրտի համար մաքրություն եմ խնդրում, առաջինը շարունակում եմ։ Ասում եմ Տեր բոլոր երկրագնդում, ուշադիր լսեք, ինչքան բույսեր կան։ Եղևնիներ, պտղատու ծառեր, թևավոր թռչուններ, սողացողներ, վիշապներ, անդուններ, արեգակ լուսին աստղեր, մերկալիցով, փոթորիկ, ձուն ու կարկուտ շոքի, երկրի թագավորներ, դատավորներ, ազվականներ, ռամիկներ, մանուկներ, պատանիներ, երիտասարդներ, ծերեր աղջիկներ, կույս աղջիկներ, թող օրհնեն Տիրոջ անունը, որտեղ նրա անունը փառավոր է։ Ովքեր որ մոտիկից ավելի ճանաչում են, ճաշակում են, նրանք չեն կարող չփառավորեն Տիրոջը։ Նրանք տրտունջ չեն ապրի։ Տրտունջի պատճառով Իսրայելը չհասավ տեղ։ Տրտունջը մեծ մեղք է։ Գնահատեք Տիրոջ առանց բարյարությունները։ Նրա ողորմությունը որ անսահման է։ Միշտ անգամ 14-րդ գլխում հայտնությամբ ասում է, երբ որ մի հրեշտակ տեսա, հրեշտակ Հովհաննեսն ասում, որը քարոզում էր բոլոր ազգերին, լեզուներին, ասում էր հետևյալը. Աստծուց վախեցեք, երկու բան է ասում, եւ Աստծուն փառթվեք։ Առաջինը վախեցեք Աստծուց եւ հետո փառաբանեք Աստծուն։ Եղբայրներ, քույրեր, խոստովանվենք, այո, Տիրոջը քիչ են փառ տալիս, այո, Աստված, տեսեք ստեր ինչ ասում։ 50-րդ Սաղմոս 23 խոսքը, 50-23-ը շնորհակալություն մատուցանողը զիսկ փառաբանե։ Շնորհակալություն մատուցանող Աստծուն է փառաբանում եւ իր ճամփուն զգուշացողին պիտի ցուցնեմ Աստծո փրկությունը։ Պիտի ցուցնեմ Աստծո փրկությունը։ Աստված օգնի։
145 Սաղմոսի 2-րդ խոսքում գրված է 145 Սաղմոս 2-րդ խոսքը ամեն օր քեզ պիտի օրհնեմ եւ կանոնդ հավիտյան ես հավիտենից պիտի գովեմ մեծ ու խիստ գովելի է Տերը մեծ ու խիստ գովելի է Տերը եւ անոր մեծությունը անքննելի է ազգ ազգի պիտի գովե քո գործերդ եւ քո զորություններդ պիտի պատմի եղբայրներ քույրեր նորից եմ խնդրում ձեզ ունեցեք շնորհակալ սիրտ ունեցեք փառաբանեք Տիրոջը տան մեջ գործանելու ճանապարհ գնալուց ամեն ժամանակ երկեցեք փառավորեք Տիրոջը Քրիստոսով եղբայրներ քույրեր գիտեք ինչքան երկի ժամանակ եղել են Սուրբ Հոգու զորությունը իջել անբծածկել մի հատ եղբայր եկեղեցում շատ շնորհակալ սիրտ ունեցի ամեն ինչի փառքը տվե մի հատ քարոզիչ եղբայր օրինակը բերում ասում է ծովից կան խորիկություն ինչ գիտեմ ինչ արետով այդ եղբայրը նորից նստած տեղ ասում է վայ փառքը շատ են այդ եղբայրն ասում օրինակ ինչ ասեցի որ դու փառք ես տալիս ասում հիշում եք մարգարության մեջ գրվածը Տերը մեր մեղքերը որտեղ ուղարկեց ծովի խորունկ տեղերը այդ դրա համար ասում փառք եմ տալիս շնորհակալ սիրտ ունեցողի համար միշտ էլ առիթներ կան ասում մեծարելու գովերքելու ու կզգաք դրա արդյունքը դրա օրհնությունը դրա գաղտնիքը համաձայն եք որ պակասենք ինչի համար պետք է ասում փառտանք ինչի համար առաջինը որ մեզ գնեց երկրորդը ինչ արեց ներեց երրորդը որտե գրեց հետո ինչ արեց Սուրբ Հոգին տվեց մեր անունը գնաց գրքի մեջ գրեց ամեն օր իր ողորմությունները շատ են մեր կյանքի համար նրա բարիարությունները շատ են չեն կարող հաշվել այդ դրա համար պետք է ունենանք այս սիրտը տրտունջը վատ բան է գիտեք ինչ տրտունջը լավ բան չէ չգիտեմ խեր մի բան ասեմ չնեղացնեմ քույրերի մոտ լավ է ստացում տրտունջը համաձայն եք լավ է ստացում էլ ինչ անեմ բայց Աստվածը չստացվի այսօրվանից չստացվի այլ գոյություն ամեն ինչ համար դե աշխարհի մարդիկն էլ հաջողություն են գտնում փառք են տալիս ասում առևտրի ժամանակ մատեր փողը գցում եմ ապրանքի վրա որ լավ ծախվի եղբայրներ քույրեր բայց մենք գիտակցաբար պետք է Տիրոջը շատ գովենք մեծարեք Տիրոջ անունը որ դեռ արժանի է այո արժանի է փառքերի գովեսների ունակ բանից Մոլդովայի Քիշինով քաղաքից հեռու մի հատ քույրիկ երեխային հիվանդ երեխային չգիտեմ քանի 100 կիլոմետր բերում է Քիշինով քաղաք պաշտամունքի ժամանակ որ աղոտ կանեն Տերը թույլ է տալիս այդ բան չի բժշկվում Տերը փորձում է միջև տուն հասները Տերը բժշկում իրան այդ քույրիկը երեխային վերցնում է նորից մյուս կիրակյորը այդ կան ճանապարհ կտրում գալիս է եկեղեցուն որպեսզի շնորհակալություն հայտնի որ Տերը երեխային նկատմամբ մեծ հրաշք արեց այսինքն ինչպես բորոտները չգնահատեցին այո Տերը բաներ կա թույլ է տալիս տեսնենք մենք կգոնե կարողանանք գնահատել կարողանանք խորապես ինչպես կարտացինք Սաղմոսը ով իմ անձս օրհնի Տերը եւ նրա որ իմ ներսից անոր սուրբան ով իմ անձս օրհնի Տերը եւ նրա բոլոր բարիարությունները չպիտի մոռանանք պետք է միշտ հիշենք պետք է միշտ Տիրոջը փառաբանենք որտեղ արժանի է ամեն ժամանակ պետք է Տիրոջը գովերքենք Միջ անգամ կենտանական աշխարհ ասեցի որ Տիրոջը մեծարում են գովերքում են փառավորում են Տիրոջը Եփեսացիս 5:4-ում գրած է Եփեսացիս 5:4 եւ գրված այնտեղ առաքյալ հորդորում եւ գարշելի բաներ կամ հիմարական խոսքեր կամ խեղ կատակություն չի վայելում հասիկն հավատացյալին այլ ինչ ով է իշուն ինչա գրած այլ մանավանդ գոհություն այսինքն կարող է մարդը գարշելի բաներ խոսել հիմարական բաներ խոսել խեղ կատակություն անել որը Տիրոջը չի փառաբանում այլ դրա փոխարեն պետք է ինչալներ մանավանդ գոհություն Առաջի Թեսաղոնիկեցիս 5:18-ում գրածը Առաջի Թեսաղոնիկեցիս 5:18 Ամեն բանի մեջ գոհություն տվեք վասնզի այս է Աստծո կամքը Քրիստոս Հիսուսով ձեր վրա եղբայրներ քույրեր չկան հետարքերը հին օգտում էլ գրված է երբ որ երկեցողները նվագարան սրընգարները ինչ արեցին երբ որ սկսեցին սրբությունից դուրս գալ երկեցին Տիրոջ ամպիճավ Քրիստոսով եղբայրներ քույրեր այդքան տարի Աստվածաշունչ կարդել եմ մի քանի տարի առաջ երիտի եթե տեղը չի հանդիպել հիշում եք մի հատ ընտանիք կար հին օգտում 17 երեխա ուներ Եմանի ընտանիքը ովքեր քիշեն ովքեր Աստվածաշունչ կարդում են պետք է հանդիպեն
17 երեխա ու գրվածը բոլորը իրենց հոր ձեռքի տակ ինչ են անում, նվագում են ծնցղաներով, տավիղներով Տիրոջը երգեր են երգում, բոլորը այդ ընտանիքը խորեր կազմե Տիրոջը մեծարում է։ Գիտեք ինչքան կարևոր բան է սա։ Ես խնդրում եմ ձեզ Աստծո սիրով, մայրեր, հայրեր, ձեր երեխաներին ուղարկեք երաշտական, թող գործիքներ ունենան, երաշտությունը սովորեն, եկեղեցում պիտան լինեն Տիրոջը գովերգելու, Տիրոջը մեծարելու համար, որովհետև իրոք որ Տիրոջը դա հաճելի է։ Եղել է հին ուխտում գրված է 4000 խորի անդամներ են եղել, 4000 երկողներ, գիտեք այդտեղ կա 4000, ոչ թե 400, 4000։ Հələ տեսեք ինչպեսի մեծ խորը եղել։ Տիրոջը փառավոր է մեծարել են եղբայրներ քույրեր։ Ով կմտածեր, թշնամին երբ որ եկա պատերազմի Իսրայելի հետ, տեսան զարմացան, ասին հայ չհասկացա, երևի սրանք խելքը թրծրել են։ Փոխանակ զորքի ամենաուժեղ զինվորները կանգնեցին արժևում, ովքեր են ում կանգնեցին, ով է հիշում, երջախումբը։ Երկում են Տիրոջը, փառաբանում են պատերազմը Տիրոջն էր։ Այնպես ու նորից եմ ասում, մի հատ մեկը կա մեր բաներից տիկնոջս քրոջը Փեսենը։ Ասում եք բանը այն ծանր ժամանակ էր բանի Ղարաբաղյան։ Ասում եք կոմանդիրը իմացել էր ոնց ասած որ բանը վերջեջով հավատացյալ եմ կանչեց որ ինձ իմ հախից կա։ Ասում եք որ կանչեց ասենք որ արդեն բարկանա վրին բանանի, ասեք կոմանդիր ջան մի հատ երգ պետք է երգեն։ Ասում երբ որ ասեցի հոգևոր երգես ես լաց լիներ, սիրտը լրի փոխվավ։ Եղբայր երկու երկով էլ բարդու սիրտը փոխ։ Հասկացար։ Եվ ասում եկա որ սկզբից ասեցի պարոն կոմանդիր, ասում գեներալ ասեցի, ինքը գնդապետ էր, բայց գեներալ ասեցի, չես տվեցի բան արեցի որ եկել եմ։ Այդտեղ ասեց կարող անձը գեներալ տան։ Կար ժամանակ հետո գեներալ տվեցին եկան մտել մացե հետս։ Կան գործեր ուրախությամբ եւ փառաբանությամբ գործ առաջ են տանում։ Իսկ երբ որ տրտունջով եք նորից անում, ոչ մի բան չի ստացի, համաձայն եք։ Խոստովանվենք, այո, եկեք տեսեք, օրհնությունը կշատանա, ամեն ինչ մեջ փառտվեք։ Փառտվեք, որ ինչքան եղել ամուսինը տվել ձեզի, երեխաներին տվել, օտիճերի համար, ամեն ինչ համար եղբայրներ քույրեր, որտեղ արժանի է Տերը։ Տիրոջը հաճելի է այն հավատացյալը, որ սովորաբար ունի գոհացող սիրտ։ Այո, համաձայն եք, չէ՞։ Նորից մի հատ էլ տեղ կարտամ պատրաստվենք, մի հատ երգ կլինի, երկի ժամանակ հոգսեր կան, բաներ կա, գրված բերեն Տիրոջ առջև։ Փիլիպպեցիս 4:4-ում գրված է, Փիլիպպեցիս 4:4, հապա ամեն բանի մեջ աղոթքով, ամեն բանի մեջ աղոթքով ու աղաչանքով ու գոհությունով, աղաչանքը խնդրվածքը կա, բայց ասում է գոհությունով մեկտեղ ձեր խնդրվածքը Աստծուն հայտնի լինի։ Ասուն հայտնել եղբայրներ քույրեր, ինչքան կարևոր է սա, Աստված զորացնի մեզ, որ իր փառք ամեն տեղ երևնա։ Եկեք կանգնենք Տիրոջ առջև, մի հատ երգ պետք է երգեն, երկի ժամանակ ինչ ոյս ջանիկ եղբայրս եթե հոգսեր կա, եղբայրություն է բարձրանալու, մենք պետք է աղոթքի տեղ տանք։ Աղոթքի տեղ տանք, Սուրբ Ոգին գործի, հոգսեր կան, խնդիրներ կան, հիվանդներ կան, դժվարություններ կան, անապաշխարներ, նորադասներ կան այստեղ, իրանց համար էլ խնդրենք, իրանց ընտանիքների համար, ընտանիքներին որտեղ ասենք անապաշխար ամուսներ կան, կանայք կան, ծնողներ կան, հարազատ բարեկամներ կան, անտարբեր մի եղեք։ Առավոտ որ կարդում են Ռախաբի մասին, Ռախաբը երբ որ իմացավ որ պետք է Իսրայելը հաղթի, երիկով պարիսներ պետք է ընկնեն, սա գրված է ծնողներին, բարեկամներին, հարազատներին, բոլորին հավաքեց իր տունը եւ բոլորը փրկվեցին։ Ռախաբի հավատք ուժեղ հավատք էր։ Աստվածը մեր հավատքը զորանա, Եվ աղոթքներ արեք, մեկը ձեր ընտանիքում հարազատ բարեկամը չմնա անապաշխար։ Համաձայն եք, ասենք այո ասելով պատասխան։ Տեր օրհնի ձեզ, այո, Տեր օրհնի։